Նկարում ես։ Բարտադիր ստիպեք, որ տեսանկարահանեն ամբողջը։ Ձեր ծառայությունը առան ստիպել է տեսանկարահանել։ Չէ, չէ, մենք կարծում ենք չեք դրամադրում։ Մենք տեսանք։ Ազգի բարեկներ ճիշտ կա։ Տեսեք, կարծում եք, ցավը ուղղակի վաղը այսօր կարող է հասնել այդ ինչ-որ կետի, որ դուք բացառեք ձեր տեսանկարանցը դրամա։ Բացի կարծեք դուրեք չկա։ Ակելի ավի։ Ուզում են դերա կներեմ ձեր բարի ճանապարհը։ Մարդ է մոտենում, ի դեպ։ Զանգել եմ տղերքը, մարդ է մոտը։ Չէ, մարդ չէ, մարդ չէ, մարդ չէ։ Եթե համենայն դեպս ես պայն չի մոտ։ Ասում է հիմա մարդ չի մոտենալու, ինչ-որ բան են ուղարկելու, մի հատ ինչ են ուղարկելու, չգիտեմ ինչ են։ Ինչ են ուղարկելու։ Հալո։ Հիմա էլ ինչ-որ բան են ուղարկելու։ Վերցրել է արդեն, իրա մոտ է, իրա մոտ է։ Սրավան տվեք, դեմիս։ Արդագրեք զրել, ուրեմը սպասեք էլի պատարեք։ Ինչ ուրեմ լսեք էլի, հագելի ավեցյան։ Տվեք։ Լսեք, լսեք, սպասեք մի բան եմ ասում էլի, հագելի ավեցյան։ Տվեք ասեք։ Խնդրում եմ ես պահեք։ Ես երբ որ ասացեք պահեք, է ժամանք պահեք։ Ես ոչ պրավայի, ոսո ասաց, անհրաժեշտություն ունեմ, երբ որ անհրաժեշտությունը կամ ներկայացնելու, դուք երբ ասում ֆայլը էքս, այդօք ձեր վիրապաշտը, ես ընդհանրապես որջեզանից խլել եմ ձեր բարոյական ես եմ դրա։ Դուք պարտավոր եք ներկայացնելու, ներկայացնելն է, ես ինչքան որ պետք է լինի, իս ֆայլը էք ձեր գործը։ Ես նայեմ։ Պարտավոր եք ոչինչ, իմ ժամանակը ափսոս չի, ես շատ կուզեի ես մեր զերուցը իրանց համար ուսուցողական բնույթ կրեր, ու իրանք ավելի գրագետ դառնային, ավելի գիրահատիտակի դառնային, որ սենց բաները զերծ մնային, էլի սենց ապրինություններից։ Շատ մի հատ կուղարկեք ինձ այդ օրենքը, երկու օրենքներ կուղարկեք հիմա Տիգրան ջան, որ խնդրեմ։ Առանձնացված կամ երկու-երեք էջ է, ես կկարդամ ամբողջ։ Շատ տրամադրել։ Հալո, չի։ Զաքարյան ջան, սրան մասին չի խոսքը, սա ես ունեմ։ Ավել ջան, թողեք եթանկել, ուշանում ենք աղբերներ։ Դաժե սենց ասեմ, ես ինձ դուրս չի գալիս էլի, ուրատ, ես մեր հակով չի դաժե սենց ասեմ, աղբեր է, Սաշ, աղբեր է, Սաշ, ու ով էլ խոսա, բրատ ես։ Չէ, անգերք, գզերը դիկոր, խոսա, արձանագրություն կազմելուց հետո դու իրավունք ունեք ներկայացնել, բայց արդեն դատի ընթացքում է, ցավը հասկացանք, եթե դատարանով որոշվի, որ չգիտեմ, էսի սենց է, նենց ենթադրենք, դե արդեն որոշվել է, արդեն որոշվել է, այսինքն դվայնոյ դատա լինելու, եթե հիմա դուք մի հատ դուք անեք, այսինքն էլի դատարանը գնալու, բայց դες լինում է, որ մի բանը, որ ընթացքի մեջ է, եւս մի անգամ մտնի ընթացքի։ Ուրեմն ասած, ասեմ, կարգն եմ ասում էլի, եթե մի բանով օրինակ եմ վճռա հասա, վճռա մեկ դատարան ու որոշումը նախադեպային դարավ, նրանք բնանց բոլորի համար մեկ ավել։ Եթե նախադեպային դարավ որոշումը դեպային։ Բայց ասենք կոնկրետ է սրա հետ կապված, քանի դատա գրել արդեն։ Քանի դատա գրել։ Ես չեմ կարող ասեմ։ Ես գիտեմ, որ դուք էլ ձեր գործն եք անում։ Մեքենայի ապակինայի լուսատապանցելուց այդ կապած, դուրման կապած, տեխնիկական կանոնակարգեմ խնդրեմ որոշակել, ստայլում է գործողությունը կատարի։ Չէ, ուղղակի խնդիրը հենա, որ տեխնիկական կանոնակարգը պետք է ուղղակի, որտեղ որ թվեր եք, թվեր եք լինի։ Հարգելի Ավետիսյանը ասում է, որ մինչև արդար տեխնիկական կանոնակարգի թվերը չլինի, ներկայացնեք, ես չեմ թույլատրել, որ մեքենան սուլ է։ Ես մեկ եմ ասում, նախ դրանից։
Ախպրես, գեղարվեստական կինո դարավ։ Եկեք նստենք արդեն։ Ագելի Ավետյան, ինչ որ ցույց եք տալու, դե սա այդ կապ չունեցավ, այս դա ինչ որ ձեղուակել են, ոնց ասած, իմ պարտականությունը իմ իրավունքների մասին պետք է բանվարկել, ես դրան մայրա բարեկների կանգնածին ու խոսա, դե դուզան։ Այո, ակնհայտ փոխել։ Ես հիմա սենց պտի միացրած մնա, ես կամերաց, հա։ Չեք մեզ ասեն, չեք կարող տարտան։ Հագելի ավեցա, պետ որ նկացնեք իմ առոտական նոտը, իտե կազարգիրուց գնում է անում իչապ։ Եթե խազնայի իմ առոտական նոտը, իմ Վարորդական ստուլ է եմ ուչում է։ Հիտար ավետիսյան հետ ամիս ես։ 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 Հանմարը վերցրեք նարիք։ Սե դու կաս ուսիցիք ներկարսնեք։ Սե արդեն հասկացել ենք իրատ իրամարը։ Սե դե նենցավոր հետ ամեն ինչ իմ ասին, ինչ որ դե լա պաշպան ասում է ես Սպասում ենք, կներեք ձեր ժամանակից մի փոքր խլելու համար։ Շիլդի մի տեղ պրոստը դնեմ, ախպել, ձեզ չի դզում ես բաղը։ Սա մասնագիտական է, մասնագիտական է, ոչ։ Ինչ է։ Ինչ նա մասնագիտական։ Նկարել է, ես շորջ եք։ Ես դերասան եմ, չէ, ախպերս, ես դերասան եմ։ Okay.